Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը նախաձեռնել է Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում եւ մի շարք այլ օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու գործընթաց, որի նպատակը ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման համակարգի պարզեցումը եւ հետագա բարելավումն է։ Խոսելով նախագծի էության մասին, պետք է նշել, որ հիմնական փոփոխությունն այն է, որ նախատեսվում է հայտարարագրերը նախագծել կամ այսպես կոչված նախալրացնել պետական եկամուտների կոմիտեի կողմից եւ հայտարարատուներին տալ բավական տևական ժամանակ մուտք գործելու պետական եկամուտների կոմիտեի համակարգ եւ ստուգելու հայտարարագրի ամբողջականությունն ու ճշտությունը եւ ըստ այդմ, ըստ անհրաժեշտության կատարելու համապատասխան փոփոխություններ եւ կամ լրացումներ։ Իսկ եթե չկան այդպիսի փոփոխությունների եւ լրացումների անհրաժեշտություն, ապա հայտարարագրի ներկայացման վերջնաժամկետին, որը սովորական կանոնի համաձայն հաշվետու տարվան հաջորդող տարվա հուլիսի 1-ն է, հայտարարագիրը կհամարվի ներկայացված։ Իհարկե, այս տարվա եւ հաջորդ տարվա համար ունենք անցումային ժամանակահատվածին հատուկ ավելի երկար վերջնաժամկետ, որը նոյեմբերի 1-ն է։ Եվ այս պարագայում, քանի որ մենք գործնականում չենք ունենալու հայտարարագրի չներկայացման դեպք, նախատեսվում է զուգահեռաբար վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքից հանել հայտարարագիրը սահմանված ժամկետում չներկայացնելու համար նախատեսված պատասխանատվության միջոցը, որը առաջին դեպքում նախազգուշացում էր, երկրորդ դեպքում տուգանք։ Այդուհանդերձ բոլոր այն հայտարարատուները, որոնք ունեն առողջապահության կամ կրթության գծով սոցիալական ծախսեր հետ ստանալու իրավունք եւ ցանկություն ունեն իրացնել իրենց այդ իրավունքը, պետք է մուտք գործեն էլեկտրոնային կառավարման համակարգ եւ էլեկտրոնային ստորագրությամբ վավերացնեն իրենց համար նախագծված հայտարարագիրը։ Միաժամանակ, որպեսզի հարկային մարմինը կարողանա հնարավորին չափ ամբողջական եւ որակյալ տեղեկատվություն զետեղել հայտարարագրի նախագծում, նախատեսվում է ընդլայնել երրորդ անձանց կողմից հարկային մարմնին ներկայացվող տեղեկատվության շրջանակը։ Խոսքն այստեղ կարող է լինել օրինակ բնակության պետական ռեգիստրի կողմից ներկայացվող տեղեկատվության մասին կամ ֆիզիկական անձի սահմանահատման կամ Հայաստանում գտնվելու օրերի քանակի մասին, ինչու որովհետեւ միայն ռեզիդենտներն են, որ ներկայացնում են հայտարարագիր եւ այստեղ կարիք կա պարզելու արդյոք նա 183 օր հաշվետու տարվա ընթացքում գտնվել է Հայաստանի Հանրապետությունում եւ այլն։ Զուգահեռաբար ապահովելու համար իրավական հիմք, որպեսզի կառավարությունը ավելի ճկուն ընթացակարգերով կարողանա շարունակել հայտարարագրման գործընթացի պարզեցումը, նախատեսվում է կառավարությանը իրավասություն վերապահել, սահմանելու որոշ եկամտատեսակներ, որոնք հայտարարագրման ենթակա չեն լինի, կամ եկամտատեսակներ, որոնք հայտարարագրման ենթակա կլինեն որոշակի շեմը գերազանցելու դեպքում միայն։ Խոսելով հայտարարագրման ոչ ենթակա եկամուտների մասին, այսօրվա քննարկումներն այն մասին են, որ այդպիսի եկամուտներ կարող են լինել օրինակ ներգրաված միջոցները, փոխհարությունների տեսքով, վարկերի տեսքով, օվերդրաֆտերի տեսքով եւ այլն։ Եվ կառավարությունը, քանի որ ողջունում է այս քաղաքականությունը եւ համագործակցում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների հետ, զուգահեռաբար այս նույն տրամաբանության մեջ առաջարկում է հետեւյալ երկու կարևոր լրացումները կատարել օրենսդրական նախագծերի փաթեթում։ Առաջինն այն մասին է, որ ընտանիքի անդամների միջև նվազեցվող, այսինքն չհարկվող եկամուտները չլինեն հայտարարագրման ենթակա։ Սրանով մենք էականորեն կպարզեցնենք հայտարարագրման գործընթացը, ինչու որովհետև եւ նախորդ տարիների իրավակիրառ պրակտիկան եւ մեր կենթանի շփումները ցույց են տվել, որ մարդիկ ավելի շատ դժվարություններ ունեն այս ընթացիկ ընտանիքի անդամների միջև կատարվող կենցաղային ծախսերի ֆինանսավորման նպատակով փոխանցումներից եւ այս հարցը ըստ էության հիմնովին կլուծվի եւ երկրորդ առաջարկն այն մասին է, որ այդուհանդերձ եթե խոսքը երրորդ անձանցից ստացող տեղեկատվությունների մասին է այն դրվագում, որ դա կարող է լինել օրինակ բանկային տեղեկատվություն, ֆինանսական այլ հաստատության կողմից տրվող տեղեկատվություն, ապա այս տեղեկատվությունը հարկային մարմնին փոխանցվի հայտարարատու ֆիզիկական անձի համաձայնության պարագայում միայն։
Ընդհանուր գծերով, պարոն վարչապետ, սա է նախաձեռնության էությունը, եթե կլինեն հարցեր, կպատասխանեմ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, շատ կարևոր է պարզաբանել, թե ինչու ենք մենք սա անում եւ ինչ տեղեկատվության հիման վրա։ Ես մոռացա ինչքան մարդ էր այս պայդրությամբ հայտարարագիր ներկայացրել արդեն։ Այս պահին 130,000 անձ ներկայացրել։ Հիմա 130,000 մարդ արդեն ներկայացրել է հայտարարագիր եւ մենք հնարավորություն ունենք 130,000 մարդու ներկայացրած հայտարարագրերը վերլուծելու, հասկանալու համար պատկերը։ Եվ ինչ հետաքրքիր պատկեր ենք մենք դուրս բերել։ Պարզվում է, որ հայտարարագիր ներկայացրած մարդկանց ավելի քան 60%-ը ինքնաշխատ ձևով ներկայացված հայտարարագրում ոչ մի փոփոխություն չի արել։ Այսինքն հիմա էլ այդ ինքնաշխատը հայտնի տվյալները, այն ինչ որ հասանելի է պետական եկամուտների կոմիտեին, լրացված ինքնաշխատ ձևով լրացված են, մարդը պետքա մտնի լրացնի այն տվյալները, որոնք հայտարարագրման ենթակա են, բայց Պեկին կառավարությանը հասանելի չեն։ Հիմա մենք պարզել ենք, որ քաղաքացիների 61%-ը հայտարարագիր լրացրածների ոչ մի բան չի ավելացրել։ Այսինքն 61%-ի դեպքում ըստ էության կանխավարկածն այն է, որ ինքնաշխատ եղանակով գեներացվել է այն ամեն ինչը որ պետքա լրացվեր հայտարարագրում։ Ավելին, հաջորդ քայլը քաղաքացիների 79%-ը, այսինքն եթե գումարում ենք նաև այն մարդկանց, ովքեր լրացրել են տվյալներ, որոնք մեծ հաշվով կարող են հասանելի դառնալ կառավարությանը, բայց բանկային գաղտնիքի եւ այլն, մասնավորապես ստացված վարկերի եւ փոխառությունների մասին։ Այսինքն այդ տվյալը կա, նկատի ունեմ անհասանելի է օրենսդրական կարգավորումների պատճառով։ Եթե լրացնում ենք նաև այն մարդկանց, ովքեր հայտարարագրում ավելացրել են միայն իրանց ստացած վարկերը եւ փոխառությունները, ստացվում է 79%։ Այսինքն հայտարարագիր լրացրած անձանց 79%-ը ըստ էության պետությանը ոչ մի նոր տվյալ չի տալիս եւ լրացնում է միայն այն տվյալները, որոնք պետությունը կամ գիտի, կամ քաղաքացու թույլտվության դեպքում կարող է իմանալ։ Հիմա այստեղից հարց առաջացավ. եթե այսպիսին է վիճակագրությունը, ինչի ենք մենք մարդկանց 79%-ին ասում, որ դուք մտեք հայտարարագիրը լրացրեք այն դեպքում, երբ որ ինքնաշխատ ձևով այդ հայտարարագիրը լրացված է։ Մենք եկանք այսպիսի լուծման, որ եթե 79%-ը այս իրադրությունն է, այսինքն մենք 21%-ի դեպքում ունենք այստեղից շեղվող ինչ որ մի իրականություն, ուրեմն եկեք ինքնաշխատ լրացնենք հայտարարագիրը այն 61%-ի դեպքում առանց որևէ լրացուցիչ գործառույթի, բայց ասենք, եթե դուք ունեք սոցիալական կրեդիտ, դուք պետք է մտնեք եւ էլեկտրոնային ստորագրությամբ հաստատեք այդ հայտարարագիրը։ Երկրորդ խմբի դեպքում, ովքեր ունեն վարկեր փոխառություններ, մենք իրանց ասում ենք, եկեք դուք հնարավորություն տվեք, որպեսզի այդ արդեն իսկ հայտնի տվյալը նույնպես ինքնաշխատ ձևով գեներացվի, որպեսզի դուք լրացուցիչ այդ տվյալները լրացնելու անհրաժեշտություն չունենաք, այսինքն սրանով 79%-ի խնդիրը լուծում ենք, բայց այդ դեպքում էլ սոցիալական կրեդիտը ստանալու համար էլի պետքա լրացուցիչ հաստատում ստանալ։ 21%-ի դեպքում ասում ենք հետևյալը. մենք ինքնաշխատ լրացնում ենք եւ բոլորի դեպքում դուք գիտեք ինչ տվյալ արդեն չկա այնտեղ, որը հայտարարագրման ենթակա է։ Եթե դուք ունեք հայտարարագրման ենթակա տվյալ, մտեք լրացրեք։ Եթե դուք համարում եք չունեք հայտարարագրման ենթակա տվյալ, ուրեմն այդ հայտարարագիրը արդեն կա եւ այդ հայտարարագիրը ստեղծելու է ձեր եկամուտների պատմություն, այսինքն դա համարվելու է հաստատված հայտարարագիր, որը հետագայում ձեր հարաբերություններում արդեն որպես բազային տվյալ օգտագործվելու է եւ չի լինելու լեգիտիմություն, որ ես գիտեք ինչ հայտարարագիրը չեմ լրացրել եւ ես պատահական փողոցից գտել էի $4 միլիոն եւ մոռացել էի $4 միլիոն հայտարարագրել։
Ես կարծում եմ, որ այսինքն այս որոշումը կայացվել է 130,000 մարդկանց լրացրած հայտարարագրերի տվյալների վերլուծության արդյունքում եւ կարծում եմ, որ շատ տրամաբանական հաջորդ քայլն է, բայց ելի է շատ կարեւոր է արձանագրել սրանով մենք քաղաքացուն չենք ազատում հայտարարագիր լրացնելու պարտավորությունից, որովհետեւ օրինակ եթե քաղաքացին ունի հարկման ենթակա եկամուտներ ինքը չհայտարարագրեց միտեղ դա դուս է գալու հետո հետահայաց այդ ամբողջ հարկային պատմությունը գեներացվելու է եւ արդեն այս վարչական պատասխանատվությունը հանում ենք բայց որովհետեւ անմեղության կանխավարկածով ենք նաեւ ինչ որտեղ առաջնորդում բայց եթե որևէ X պահի ի հայտ եկավ որ մարդը պետք է տվյալ լրացնել եւ չի լրացրել, այդ դեպքում արդեն հարաբերությունների կարգավորման բոլորովին ուրիշ տրամաբանություն է գործելու, արդեն մեր ունեցած օրենսդրության համաձայն։ Մեր օրենսդրությունը իհարկե ասում է, որ այն պահին, երբ որ քաղաքացին այդ պարտավորությունները կկատարվի, հարցերը համարվում են լուծված, բայց ընդհանուր պատկերը սա է։